Մենք այսօր բաժությամբ համոզվեցինք, որ հատուկնչական ծառայությունը իր սովորույթի համաձայն անօրինական գործելավոճը չի դավաճանում։ Անկեղծ ասած, կարանք միանշանակ պաշտոնական հայտարարություն անենք, որ Նարեկ Սամսոնյանը մեղադրյալի դատավարական կարգավիճակ չունի, թեև հարգելի քննիչը ամեն կերպ փորձում էր իր գործողություններով կարգավիճակին բնորոշ գործողություններ կատարել։ Մենք մեր առարկություններով, մեր հայտարարություններով ամոչովին փաստեցինք, որ մեղադրանքի էություն, բնույթ և հիմքեր չպարզաբանելու պայմաններում մեղադրանք առաջադրելու դատավարական կարգը չի հաղթահարվել, հետևաբար նա մեղադրյալ չէր կարող արձակվել։ Բնականաբար մենք նաև ինքնաբացարք հայտնեցինք քննիչին, միաժամանակ նաև մենք հայտարարությամբ հանդես եկանք, որ քննիչը պարտավոր է ինքնաբացարքի միջնորդությունը քննարկի, պաշտպանության իրավունքի խախտումը վերացնի, որից հետո հնարավոր լինի հաջորդական փուլին անցնի։ Քննիչը արամարեց և ոտնատակ տվեց հայոց քրեական դատավարության ամբողջ ընթացակարգը։ Հատուկնչական ծառայությունում իդեմս պարոն Ստեփանյանը ես պարզ կարամ ասեմ, որ իրավաբանություն օրենք գոյություն չունի։ Ես ցավում եմ նման գործելավոճը, որ դեռևս Հայաստանում գոյություն ունի, և կարծում եմ մեր իշխանությունները լուրջ անելիքներ ունեն հատուկնչական ծառայությունում։ Ես դեռևս շարունակեմ մի քանի բան արձանագրեմ։ Խոսքը հայտնի Իգրայի գործի մասին է, այսպիսով ըստ էության սուտ մատնություն է համարվել ոչ թե Իգրայի գնման փաստը, այլ Նիկոլ Փաշինյանի Պեկին հրահանգ տալու փաստը։ Այսինքն փաստացի ՀԿՑ-ն ընդունում է, որ այդ $3,000 Իգրայի գնումը կա, բայց չկա այն, ինչ որ ըստ էության տեղեկատվության մյուս մասներ։ Սա առաջին։ Երկրորդ, ամենամեծ աբսուրդը որն է այստեղ, փաստաբանը, ներեցեք, փաստաբանի ներկայությամբ ես նախորդ անգամ գնացել եմ ՀԿՑ։ Ուրեմն ՀԿՑ-ում ինձ ցուցմունքը աղավաղել է քննիչը։ Ես գրել եմ ցուցմունքի տակ, որ ես հրաժարվում եմ ցուցմունքից, որովհետև ես բովանդակությունը չի արտացոլում այն, ինչ ես ասել եմ, հակառակը գրված չէ իմ բառերից և գրված է քննիչի կողմից, խմբագրված է։ Այսինքն ես ըստ էության հրաժարվել եմ ցուցմունքից։ Իրենք ՀԿՑ-ն այդ ցուցմունքի հիման վրա, որից ես հրաժարվել եմ, հարուցել է այս քրեական գործը։ Այսինքն հասկանում եք, իրանք չեղած բանի վրա, ի դեպ մի կարևոր բան էլ, երկու այդ նույն օրը ՀԿՑ-ն տարածել է հայտարարություն, որտեղ ասում է, որ ես հրաժարվել եմ ցուցմունք տալուց։ Այսինքն իրենք նախ ֆիքսում են, որ ես ցուցմունք չեմ տվել, հետո այսօր երեք որոշել են, որ իմ ցուցմունքի հիման վրա հարուցեն քրեական գործ։ Ես անկեղծ եմ ասում, ինձ համար սա, չգիտեմ, թերևս իրավաբանների համար ավելի աբսուրդ է, բայց ինձ համար սա իրավական խուլիգանություն է, ու այդ իրավական խուլիգանության գլխին կանգնած է ոչ թե քննիչ Լեռնիկ Ստեփանյանը կամ Սասուն Խաչատրյանը, այլ Նիկոլ Փաշինյանը։ Սա միանշանակ քաղաքական ուղակի հետապնդում է, որովհետև ես նույն տրամաբանությամբ կարելի է ցանկացած մեկի առած գրառումը Facebook-ում վերցնել ու դարձնել նմանատիպ գործ։ Սա աբսուրդի թատրոն է, ու ես խիստ զարմացած եմ, ու մի բան էլ, անկեղծ հիասթափված եմ, շատ հիասթափված եմ մի բանից, որ խափանման միջոցը կալանավորումը չէր ընտրված։ Ես հորդորեցի քննիչին գտնել ավելի լուրջ գործ, որով կարողանա կալանավորման սանկցիա տալ։ Որովհետև գիտեք ինչ, այն ինչ որ տեղի է ունենում այսօր Հայաստանում, ազատ խոսքի նկատմամբ, մամուլի նկատմամբ, Նիկոլ Փաշինյանի ես սանձազերծած ես լկտի արշավը, պետք է ամփոփվի ինչ որ մեկի կալանավորմամբ։ Ես պատրաստ եմ լինել այդ մեկը։ Ես պատրաստ եմ լինել մեկը, ով կկալանավորվի ու ցույց կտա ողջ աշխարհին, նաև այն մարդկանց, որոնց ժամանակին Նիկոլը Եվրո Յոնջա էր ասում, որ այսօր այստեղ այս մարդու կողմից բռնաբարվում է խոսքի ու մամուլի ազատությունը։ Հասկանում եք իրավաբանի համար ինչ է նշանակում այն աբսուրդը, որը որ ներկայացրեցին իրավաբանին փաստաբանները։ Դուք հասկանում եք ինչ է ինձ համար, հա։ Հա, խնդրեմ, ավելացնենք այ մի հատ, որպեսզի բոլորիդ համար ակնհայտ դառնա, որ ոչ թե այդ շահագրված ձևով, հա, պարոն Սամսոնյանը իշարեն ազում ներկայացնի եւ փորձում է որոշակի առումով փնովի քննիչին, այ կարող եք բացել հատուկնչական ծառայության պաշտոնական կայքը։ Այնտեղ կա հունվարի 31-ի հայտարարությունը, որ պարոն Սամսոնյանը հրավիրվել է հատուկնչական ծառայություն, հարցակնվել է եւ այլ եւ այլ։ Այնտեղ 3-4 պարբերությունների վրա եմ ձեր ուշադրությունը հրավիրում, որտեղ հստակ ձևով արձանագրվել է, որ Սամսոնյանը հրաժարվել է ցուցմունք տալու և որևէ հարցի պատասխանելու։ Այնինչ, ահա, խնդրեմ,
մեղադրյալ ներգրավելու մասին որոշումն է, որտեղ քննիչը նշում է, որ հունվարի 31-ին հատուկ քննչական ծառայությունը որպես ՎԿ հարցականության ընթացքում տված ցուցմունքներով հայտնել է այն, ինչը սուտ մատնության օբյեկտ է հանդիսանում։ Այ սա աբսուրդի աստիճանի է, սա ես պարզապես զարմանում եմ, ստեղ իրավաբան են, թե ոչ։ Ես զարմանում եմ, որ կարելի է հանցագործություն անելով հանցագործություն բացահայտել։ Ամոթ է, ես պարզապես կարելի է սթափվել։ Ընդամենը մենք անհերքելի ապացույցներ ենք բերում, որոնք այս պայծառության մեզ հիմք են տվել քրեական օրենսգրքի 308 և 309-ի հիման վրա հաղորդում ներկայացնել քննիչի դեմ աղերևույթ հանցագործություն կատարելու փաստով։ Էսա ժողովուրդ, էսա ու նորից եմ կրկնում, ես պատրաստ եմ լինել այն անձը, ով որ դառնա օրինակ համապատասխան մարմինների համար, որ այս երկրում բարիս բուն իմաստով իրավական խուլիգանություն է տիրում, ով վարչապետ Նիկոլ Փաշինյանին քննադատում է, ով վարչապետ Նիկոլ Փաշինյանի ընտանիքի ցոպ ու շվայտ հորի կյանքը բերում է քաղաքական ու հասարակական ասպարես, նա ցանկացած պահի կարող է հայտնվել այն վիճակում, որում ես եմ։ Ու դուք պատկերացեք, ասում եմ, հարուցվել է քրեական գործ չեղած ցուցմունքի վրա, իրենց կողմից արձանագրված չեղած ցուցմունքի։ Սա է, ուղղակի իմ միակ հիասթափությունը, ամեն ինչ օրինաչափեր, ես ավել ինչ էի սպասում, բայց միակ հիասթափությունս պայմանավորված է խափանման միջոցի ընդրությամբ, որտեղ կարելի էր կալանավորել, օրինակ 2 ամսով կալանավորել, հետո եւս 2 ամսով կանոնել, վերջում տալ 2 տարի, օրինակ ինչով ընդգստացող դատավորին 2 տարի, հա, ազատազրկում զուտ նրա համար, որ դու Նիկոլ Փաշինյանի ընտանիքի թանկարժեք լափի մասին դրել ես, դրա համար կարելի այո նստել անգամ 2 տարի։ Պարոն Սամսոնյան, ես հավատացել եմ պարոն Վալյանի հետ, կարող ենք հավելի են դրել։ Հիմա միքրոյի թեման հատվածը, թե ձեզ նորից կանչելու են հետ։ Իհարկե կանչելու են։ Իհարկե կանչելու են, իհարկե։ Այսօր մենք հրաժարվել ենք այն փաստից, որ իրենք ներկայացել են, որ ես մեղադրյալ եմ։ Իմ փաստաբանները պնդեցին իրավական առումով, նրանք ինձ մեղադրյալ մեղադրանք առաջադրելու համապատասխան հիմքերը չներկայացրեցին։ Մենք ներկայացրել ենք իգտաբացարկի միջնորդություն, մենք ներկայացրել ենք նաև մեղադրյալ չլինելու մասին հավաստող համապատասխան օրենսգրքի համապատասխան հոդվածներով, հա, առարկություններ, եւ դուրս ենք եկել այնտեղից։ Ես անգամ չեմ ստորագրել ստորագրությամբ չհեռանալու մասին, այդ այսինքն իմ ըստեյության ՀԿՑ-ն իմ նկատմամբ կիրառել է խափանման միջոց ստորագրությամբ չհեռանալու մասին, ստորագրություն չհեռանալու մասին։ Ես անգամ դա չեմ ստորագրել, որովհետեւ իմ փաստաբանները պնդեցին, որ ես մեղադրյալ չեմ։ Հետևաբար այն ինչ որ տեղի է ունեցել, տեղի է ունենում այս ողջ փաթեթով, ուղղակի քաղաքական ակնհայտ հետապնդում է, նորից կրկնեմ, Նիկոլ Փաշինյանի ուղղակի հրահանգի տակ։ Նշեցիք նաև, որ գնման մասով չի, հա, ցուցմունքը, ցուցվկայությունը, բեկի մասով է, կմարանացեք, կհիշեցնեք։ Տեսեք ինչ, տեսեք ես ինչ տեղեկատվություն եմ ստացել եւ հղում անելով իմ ստացած աղբյուրներին, համարելով դրանք հավաստի, գրել եմ Facebook-ում, որ գնվել է իկրա $3000-ով, որից հետո նորից են ուզեցել գնեն, ասել են եկեք գնենք էլեկտրոնային տարբերակով փոխանցումով, այդ ռեստորանից ասել են, որ այդ իկրան եթե փոխանցումով լինի ավելի թանկ է լինելու, Նիկոլ Փաշինյանն էլ հրահանգել է Պեկին, որ զբաղվեն այդ ռեստորանով։ Քրեական գործը հարուցված է այս դրվագով, որ Նիկոլ Փաշինյանը հրահանգել է Պեկին, այսինքն այսպես է, Նիկոլ Փաշինյանը չի հրահանգել, ու ես սուտ մատնություն եմ տվել վարչապետ Փաշինյանի վրա, հենց այդպես գրված է, որ նա հրահանգել տվել Պեկին, այսինքն այն ընդհանուր գրվածը չի վիճարկվում եւ ըստեյության դա ճշմարտություն է, եւ վիճարկվում է ընդհանրապես մի փաստ, որը որ ըստեյության իրենց համար շատ վիրավորական է եղել, այսինքն հա լավ են կանում իկրան $3000-ով ուտում ենք, բայց ի՞նչ է նշանակում, որ մենք Պեկին ասենք գնացեք զբաղվեք։ Սենց ինչ-որ մի բան է դուրս գալիս, որը շատ ծիծաղելի է, նորից եմ ասում, ու ես նորից եմ կրկնում, խիստ հիասթափված եմ, ես այսօր կհրապարակեմ Լեռնիկ Ստեփանյանի նկարը, որ դուք տեսնեք այդ քննիչին, այդ իրավական խուլիգանության կատարողին, հա, կոնկրետ, և կարծում եմ, որ հանրությունը ընդհանրապես պետք է սկսի ճանոթանալ նմանատիպ մարդկանց հետ, և փողոցում սելֆի չեմ արել, հրաժարվել են խիստ, իրենք ասել են, որ սելֆի անելու, օրինակ կոնկրետ Լեռնիկը ասեց, որ ինքը սելֆի չի սիրում անել,
հա ինքը գտել են, ոչ թե չի կարելի, այլ չի սիրում անել, թե այն մարդը չի սիրում, ես էլ չեմ արել սելֆի, բայց իր նկարը կա ինձ մոտ, ես կհրապարակեմ, բոլորդ կտեսնեք ու կարծում եմ, որ մարդիկ պետք է փողոցում մոտենան այդ մարդկանց, ինչ որ էկրան նվիրեն, կամ չգիտեմ, գրիչ նվիրեն, որպես քծնանքի նշան, չգիտեմ, հետևից գրկեն, հա, կարելի է այդ քննիչներին կարելի է բոլորին հետևից գրկել, որովհետև այդ քննիչները ծծում են այս երկրի լավատեսությունը, որովհետև ստեղ կա մի հատ մեծ աբսուրդ, մի բան էլ շատ կարևոր այդ աբսուրդի մասին։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը հայտարարել է բառացի մի քանի անգամ, որ Հայաստանի Հանրապետությունում կան օտարերկրյա գործակալներ։ 1. Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Արցախում տեղի են ունենում կան մարդիկ, որոնք ուզում են դավադիր պատերազմ անել ու Հայաստանի իշխանությունների վրա թողել Արցախում հողերի կորուստը։ Երկուստը ծանրագույն մեղադրանքներ են։ Այս երկու ծանրագույն մեղադրանքով որևէ գործ չի հարուցվել այս մարմնի կողմից, ոչ սուտ մատնության, որտեղ ըստ էության Նիկոլ Փաշինյանը ստել է հերթական անգամ, ոչ առավել եւս որևէ գործակալ է բռնվել կամ որևէ գեներալ է բռնվել, որ դավադիր պատերազմ են ուզում։ Այսինքն իրավիճակի աբսուրդը պատկերացնելու համար տեսեք այս երկուսը, դրեք իրար կողք, համադրեք իրար հետ ու կտեսնեք, թե իրականում ինչ է կատարվում եւ ինչպես է լինում քաղաքական հետապնդումը այն մարդկանց ու կամ այն մարդու նկատմամբ, որը բացահայտում է իրենց ընտանիքի թանկարժեք և ոչ նորմալ կյանքի մասին։